Բյուրեղավանում ամենքայլափոխի իշխանական թեկնածուի գովազդային պաստառներն են դաշնակցականները վստահեցնում են արգելված վայրերում անգամ ԿՊՆ գովազդ է տեղադրել, արտոնյալ են, բայց ժողովրդի կողմից չընդունված։ Բյուրեղավանցիներն ասում են ամենտեղ գրված է ապագակ կա, բայց իրենք այդ ապագան չեն ուզում, կվստահեն նրանով ներդրում ունի համայնքում։ ՀՅԴ համայնքապետի թեկնածու Արման Օհանյանը 4 անգամ ընտրվել է ավականու անդամ, մրցակցային անհավասար պայմաններից խոսել չի ուզում, վստահ է հաղթանակից հետո խոսելու կարիք չի էլ լինի, գործել է պետք։ Քաոս արշավը մեկնարկել ուզ մի քանի օր, հետո նոր պատերազմական իրավիճակ եղավ մեր սահմանների մոտ, անկեղծ ասած տրամադրություն էլ չմնաց քաոս արշավն անելու, մենք պաշտոնապես հայտարարեցինք, որ կասեցնում ենք քաոս արշավը, մեր քաղաքից, մեր համայնքից էլ կային անհետ կորած երեխաներ, չստացվեց ինչ պետք է խոսենք, ինչ պետք է ասենք մեր ընտրողին, բայց հույս ունենք, որ թիմի գործունեությանը ծանոթ է մեր ընտրողը։ Մեր ընտրողները արդեն հասկացել են, որ ընդգծված միակ ընդդիմադիր ուժը այսօր քաղաքում 4 ուժ են մասնակցում, միակ ընդդիմադիր ուժը, ով բացահայտ ասում է ու իշխանական, պրոիշխանական ոչ մի ուժերի անկախ ամեն ինչից ընտրությունների ելքը ոնց կավարտվի, չունենք ոչ մեկի հետ համագործակցելու ոչ մի թել։ Սիսիան համայնքում ՀՅԴ ավականու ցուցակը գլխավորում է արվեստագետ Աշոտ Ավաքյանը, բնակչությունը անտարբեր է դարձել ընտրությունների հանդեպ, ասում է թեկնածուն։ Անվտանգ և համերաշ համայնք կարգախոսով ընտրապայքար մտած դաշնակցական թեկնածուն վստահեցնում է, համայնքի բոլոր բնակիչների հանդեպ է սրտացավ։ Մեր առաջի խնդիրը, որ համերաշխության հետ կապված էր խոսքը, պետք է ժողովրդին բերել մի տեղ, հասնել մի հանգրվանի, որպեսզի այդ բանը վերանա իրար նկատմամբ, որտեղ մենք ապրում ենք մի այնպիսի տարածքում, որ երկու կողմից արդեն սահմանա, առանց համերաշխության վաղը մի բան պատահելուց չի կարա լուծվի։ Լոռու Ալավերդի համայնքում ՀՅԴ ավականու ցուցակը գլխավորում է Սուրեն Թամազյանը, նա ասում է, չնայած Ադրբեջանի վերջին հարձակումից հետո հրաժարվել են նախընտրական քարոշչությունից, վստահ են բավարար քվեք ունենան։ Խանգարող հանգամանք պատերազմական վիճակնա, այս սահմանի այդ իրադրություններն են ամեն բնակավայրում, համարյա բոլոր բնակավայրերում ծող կար, այնց մի քիչ սիրում չէր, որ գնանք ստիպած անհատական հանդիպումներ Լիվանի միջոցով ենք արել։ Սարգիս Մուրադյանն էլ Թալին համայնքում է հայտ ներկայացրել, ասում է, թույլ չեն տա, որ ԿՊՆ ընտրախախտումներ անի։ Գյուղերում են խնդիրնա, սոցիալական ծրագրի, խմելաջուր, որոշման ջուր, որոշ մասերում, նաև գազի խնդիր։ Սեպտեմբերի 25-ին Հայաստանի 18 համայնքներում տիմընտրություններ են, Իշխան Սաղաթելյանը մինչև հայտեր ներկայացնելն էր հայտարարել, ընդդիմության ընտրված համայնքապետերին դատում են, այս անգամ էլ հերոսներ են պետք ընտրությունների գնալու համար, հերոսներ փաստորեն գտնվել են։ Լուսին Ղազարյան, Անդրանիկ Հարությունյան, Երկիրն Այսօր։